Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, Լոռու մարզի Լոռու համայնքի 26 թվականի 8-րդ նստաշրջանի հերթական արտահերթ նիստը անցկացման ժամը 11-ին, նիստի անցկացման վայրը Լոռու մարզի Լոռու համայնք, Լոռու Կերեջ, Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի 26 թվականի արտահերթ նիստի, մյուս երեքի նիստի օրակարգը հաստատելու մասին։ Օրակարգը ունենք երեք հարց, օրակարգը չորս հարց, օրակարգի հարցերին ծանոթ եք, հարցերի վերաբերյալ առաջարկներ, կուղարկենք։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի 26 թվականի բյուջեին փոփոխություններ կատարելու մասին։ Ուրեմն, նաև փոփոխությունը կապված է, որ գումարը պիտի ստանանք, պիտի գումարը բաշխենք, նախապես չենք կարող ունենանք, հնի որ ասենք կարող ենք ունենանք, պիտի գումարը ներկայացրու։ Բյուջեի հուսադրության աջակցության ծրագրերից կապված, քանի որ գումարներ կստացվի, փոփոխություններ են կատարվել և բյուջեի եկամուտներում և ծախսերում։ Ուրեմն եկամուտներում 84 միլիոն 200 հազար 187 ավելացվել են այն եկամուտները, որը այդ աջակցության գումարն է, ֆինանսական և 2 միլիոն 526 հազար ավելացվել են դեկլարացիաները, մոնիտորինգի գումարն է։ Այդ գումարները սրանց հանրագումարի չափով 86 միլիոն 726 հազար ավելացել է ծախսային հոդվածով, գյուղատնտեսությունից այլ նպաստներ բյուջեի հոդվածը։ Բացի սրանից փոքր փոփոխություններ են կատարվել նաև այլ հոդվածներում, օրինակ, դոտացիան, մեր համահարթեցման համար տրվող դոտացիան պակասել է 1 միլիոն 675 հազար դրամով, բյուջեում նախկին թիվն էր գրված, հիմա բյուջեում կատարվել է փոփոխությունը, ավելացել է էներգետիկ ծառայությունների գծով ապարատում 7 միլիոն ավելացվել է, որովհետև լուսավորության ավելացման հետ կապված, ժամերի փոփոխության հետ կապված արդեն գումարները չէին բավարարում նախորդ տարվա համար, այս տարի կրկնակի համարյա գումար է ծախսվում էներգետիկայի գծով, 300 հազար դրամ հատուկ նպատակային նյութերի համար նախահաշվով և կառուցային ֆոնդը պակասել է 1 միլիոն 975 հազար դրամ, փոփոխությունները այսքան։ Հարցեր կա փոփոխության հետ։ Կիրարկենք։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի Ագարակ և Լոռու Գունագարի համայնքային թիմերի ջրամատակարարման ծառայության սակագինը սահմանելու մասին։ Մենք ունենք սահմանված սակագին, ասա։ Ուրեմն հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու Բերդ համայնքում 2026 թվականի համար տեղական վճտուրքերի և վճարների տեսակները և դրույքաչափերը սահմանելու մասին Լոռու Բերդ համայնքի ավագանու 25 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ 75 և որոշման հավելված 2-ի 13-րդ կետը, որտեղ որ սահմանված է, Չէ, դե չի կարդալ, հա։ Կետը, ինչպես նաև հաշվի առնելով Ագարակ և Ուռուտ բնակավայրերում խմելու ջրամատակարարման ծառայության կազմակերպման և ծախսերի փոխհատուցման անհրաժեշտությունը, առաջարկվում է Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու Բերդ համայնքի Ագարակ և Ուռուտ բնակավայրերում համայնքի կողմից մատուցվող խմելու ջրամատակարարման ծառայությունից օգտվող բաժանորդների համար սահմանել ջրի սակագին 1 մետր խորանարդի համար 180 դրամ։ Դա սահմանված սակագինն է, ի դեպ ասեմ, որ որոշվել էր ԿԱԴ-ի կողմից, որ 200, ասել ենք, չէ, մենք ունենք սահմանված, մենք փոփոխություն չենք կարող, ու ասենք ընդունված է 170, մենք էլ 170 ենք անելու, համաձայնվեցին տոնեն նույնը։ Հարցեր ունենք։ Հաջորդ։ Հա, օրակարգ հաջորդ։ Խնդիր։ Օրակարգի հաջորդ հարցը Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու Բերդ համայնքի ավագանու 8-րդ նստաշրջանի հերթական նիստի գումարման օրը և ժամը սահմանելու մասին Լոռու Բերդ համայնքի ավագանու 2026 թվականի մայիսի 8-ի թիվ 28 որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին։ Խոսքը վերաբերվում է նիստով հաջորդ օրը որոշելու մասին։ Հիմա առաջարկվում է որոշած Ամսի 8-ի փոխարեն ամսի 10-ին։ Հա, նիստը որոշել 8-ին չի լինելու, մենք չունենք, դե ապրիլ ամսի 10-ին։ Հարցեր օրակարգի չկա, նիստը ավարտեցինք։